Բարև ձեզ։ Ռուս-Ուկրաինական պատերազմը փոխեց ոչ միայն աշխարհի ծրագրերը։ Մենք խոստացել էինք Էկոնոմիքսի հերթական հաղորդմանը պատմել պետական բյուջեի մասին, բայց չէինք կարող չարձագանքել մեր շուրջը տեղի ունեցող իրադարձություններին, որոնք էականորեն ազդելու են ընթացիկ տարվա մեր տնտեսական ցուցանիշների և բոլորիս կյանքի վրա։ Արդեն 4-րդ շաբաթն է ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով լուրջ դժվարություններ ունեն մեր տնտեսվարողները, հատկապես արտահանողներն ու ներմուծողները։ Անհանգստացնող են նաև ֆինանսական շուկայից եկող լուրերը։ Ինչ է կատարվում իրականում և ինչպես են պատասխանատուները կառավարում այս ճգնաժամը։ Այսօր այդ մասին ենք խոսելու։ Կանոնավոր դասավորված այս արկղերը ցավոք դատարկ են, մինչդեռ դրանք սուրճով լցված պետք է արդեն դեպի Ռուսաստան արտահանման ճանապարհին լինեին։ Գործարարը արտահանման հերթական պատվերը ստացել էր ռուբլու կտրուկ արժեզրկումից օրեր առաջ։ Մարդը մեզ պատվեր չէր դվել մոտ 7-8 ամիս, ռուս-ուկրաինական պատերազմից երևի 15 օր առաջ զանգահարեց, պատվիրեց։ Արտահանման համար մշակված սուրճի խմբականակը Ռուսաստան չհասավ, փոխարեն նայժը մաս-մաս վաճարքի է հանվում տեղական շուկայում։ Ռուսական արժույթի անկմանը զուգահեռ դրամի նկատմամբ բարձրացավ նաև դոլարի փոխարժեքը։ Արտադրողի համար սա կրկնակի հարված էր, քանի որ հումքը, որից ստացվում է սուրճը և մյուս արտադրատեսակները, ներմուծվում է հիմնականում դոլարով։ Մենք էլ հաշվարկել ենք այդ բոլորը 470-480 մագարտակի վրա և հանգարձակի, երբ որ բարձրանում է մինչև 530, ցանկացած թանկացում բերում է վաճարքի նվազման։ Ստեղծված իրավիճակում արտահանողների համար որպես ելք կարող է լինել նոր շուկաներ մտնելը։ Այս գործընթացը, սակայն, որոշակի ժամանակ է պահանջում։ Բացի այդ, Ռուսաստանի և մյուսի ԱՏՄ երկրների պարագայում գործում է անմաքս առևտրի ռեժիմ։ Իսկ այլ երկրներ արտահանելու դեպքում տնտեսվարողը ստիպված կլինի մաքսային տուրք վճարել, որը կհանգեցնի ապրանքի գնի բարձրացման։ Տնտեսագետ Նարեկ Կարապետյանն էլ ասում է, որ այլ շուկաներ մուտք գործելու դեպքում արտահանողների ուսերին կծառանան նաև փոխադրման ծախսերը։ Ռուսաստանից այլ ուղղություններ չափազանց բարդ է լինել, օրինակ նույն եվրոպական շուկաներ, լոգիստիկան շատ ավելի բարդ է և թանկ է, և բնականաբար այստեղ Ռուսաստանը առաջին թիրախն է որպես շուկա։ Թե ինչպես արտահանողները կդիմագրավեն ճգնաժամին, մեծապես կախված կլինի նրանց ճկունությունից։ Ես այսօր ինքս ընկած Ամերիկայում նոր գործընկերներ եմ փնտրում, արդեն իսկ ինչ-որ մեկին կդել եմ, խոսացել եմ և պետք է իրեն նմուշներ ուղարգեմ։ Այ հիմա շատ լավ աշխատելու ժամանակն է, ստեղծագործել, տալ ավելի լավ արտադրանք, բարձրացնել որակը, ուշադրություն դարձնել փաթեթավորման, որ համահունչ լինի համաշխարհային ապրանքների հետ, սա է ամենակարևորը։ Նախորդ տարիների ընթացքում հայկական ապրանքները թեև ներկայացվել են տարբեր երկրների շուկաներում, սակայն Ռուսաստան արտահանման ծավալները անհամեմատ ավելի մեծ են։ Օրինակ 2020 թվականին Հայաստանից արտահանված սուրճի մոտ 81%-ը 1143 տոննան ուղարկվել է դեպի Ռուսաստան 4.2 միլիոն դոլար արժեքով։ Ընդհանուր առմամբ 2020-ին Հայաստանից արտահանումների 27%-ը ուղվել է դեպի Ռուսաստան։ Գոնե մինչև տարվա առաջին կես ստաբար այդ անորոշությունները պահպանվելու են իրենց իներցիայով ամենակիչի, եթե անգամ արագ հնարավոր լինի որոշակի համաձայնությունների հասնել, այդ առումով այս տարվա ընթացքը մեծ անորոշությունների տիրույթումը գտնվելու, տարվա երկրորդ կեսում այդ փոխարժեքի գների վերաբերյալ ճշգրտումները պետք է որ տեղի ունենան, այսինքն դրանք ֆիքսվեն իրենց նոր մակարդակներում, ու դա արդեն որոշակյության միջավայր ձևավորի նաև մեր տնտեսվարողների համար։ Ի տարբերություն արտահանողների, ռուբլով ներմուծողները այսօր դեռ շարունակում են աշխատել։ Այս պահին ռուբլու անկումը նրանց համար նպաստավոր է։ Հայաստան ներմուծվող ապրանքի շուրջ 33%-ը Ռուսաստանից է։ Այս գեոգրաֆիական լարվածության ֆոնին նույն Ռուսաստանի համար արդյունքի շուկան եւս սահմանափակվելու է, եւ այդ առումով Հայաստանը իրենց արտադրողների համար եւս նաեւ որպես կարևոր շուկա, այսինքն մեր դեպքում շարունակվելու են Ռուսաստանից ներմուծումները եւ ամենայն հավանականությամբ ավելի էժան գներով, քան եղել նախկինում։ Ռուբլու արժեզրկումը խորացնում է նաեւ մեր երկրում եկամուտների անհավասարությունը։ Այն ընտանիքները, որոնք ապրում էին Ռուսաստանից եկող տրանսֆերտների հաշվին, հայտնվել են բավական ծանր իրավիճակում։
Իսկ մարդիկ, որոնք արդեն իսկ լավ էին վաստակում անշարժ գույքի շուկայում ծառայություններ մատուցելով, հայտնվել են ավելի շահեկան վիճակում, պայմանավորված Ռուսաստանից եւ Ուկրաինայից մարդկանց ներհոսքով։ Ծավալվող իրադարձությունների ֆոնին, երբ Արևմուտքը պարբերաբար պատժամիջոցների նոր փաթեթներ է պատրաստում, հայտարարվեց, որ ռուսական բանկերն անջատվում են Swift համակարգից։ Խուճապը, որը ստեղծվեց այդ լուրից հետո, մասնագետները համարում են ուրճացված։ Եթե քաղաքացիները նախկինում ավելի շատ մեծ ընդդրություն ունեին, թե որ բանկի օգնությամբ իրականացնեն իրենց միջազգային փոխանցումները, ապա այժմ այդ ցանկը փոքրինչ սահմանափակվել է, սակայն դա իրական որևէ մեծ հարված չէ, մանավանդ որ հաշվի առնենք, որ իրականացվել են պատժամիջոցներ, որոնց ազդեցությունը շատ-շատ ավելի ծանր է Ռուսաստանի դաշնության վրա, քան այս մի քանի բանկերի անջատումը Swift-ից։ Ռուս-ուկրաինական պատերազմի զարգացումները մեր տնտեսության վրա թողնում են ինչպես կարճաժամկետ, այնպես էլ երկարաժամկետ հետևանքներ, ազդելով հնայի և տնտեսական ակտիվության ցուցանիշի վրա։ Ստույգ տվյալների մասին հնարավոր կլինի խոսել ավելի ուշ։ Ռուսաստանի դաշնության նկատմամբ կիրառվում են առևտրային պատժամիջոցներ՝ նավթի, գազի եւ այլ ապրանքների գնումից հրաժարում, ռուսական բանկերի ակտիվների սառեցում եւ Swift համակարգից անջատում, միջազգային ներդրումների դադարեցում, ավիաթռիչքների արգելք, խոշոր ընկերությունների գործունեության դադարեցում։ Եվրագոտում էներգակիրների գներն արդեն փետրվարին աճել են մոտ 32%-ով։ 2023 թվականին աշխարհում կանխատեսվում է ինֆլյացիայի 2.5-ից 3% աճ, իսկ Ռուսաստանի ինֆլյացիայի չափն արդեն անցել է 20%-ից։ Մինչև 2023 թվականը համաշխարհային տնտեսության ծավալը կնվազի 1%-ով, ինչը համարժեք է 1 տրիլիոն դոլարին։ Հայաստանի տնտեսության աճը նախատեսված 5.3%-ից կիջնի մինչև 1.6%։ Ռուս-ուկրաինական պատերազմի առաջին իսկ օրերից տարածվեցին ապոկալիպտիկ լուրեր, որ խոշոր բանկերի անջատումը Swift-ից լրջագույն սպառնալիք է մեզ համար։ Ինչ է Swift-ը, կոգնի հասկանալ տնտեսագետ Աշոտ Խուշուդյանը։ Վերջերս մարդկանց բառապաշարում հայտնվեց Swift բառը։ Մարդիկ սկսեցին խոսալ բանկային փոխանցումների մասին և այն մասին, թե ինչ տեղի կունենա, եթե բանկերը անջատվում են Swift համակարգից։ Եկեք հասկանանք, թե ինչպես է տեղի ունենում փողերի փոխանցումը, որը կանխիկ փոխանցման դեպքում շատ պարզ հասկանալի է, այն մեկ մարդուց փողը ուղակի անցնում է մեկ ուրիշ մարդ։ Սակայն բանկային փոխանցման դեպքում այդպես չի, ֆիզիկական փողի տեղափոխում տեղի չի ունենում, և եկեք մի պարզ օրինակով հասկանանք պարզից դեպի բարդ, ինչպես է տեղի ունենում բանկային փոխանցումները։ Վերցնենք ամատունուն, որը ռեստորանին ցանկանում է փոխանցել։ Եթե նրանք երկուսն էլ նույն բանկում հաշիվ ունեն, ապա փողի տեղաշարժի կարիք չկա, բանկը ուղղակի իր մատյանում փոփոխություն կանի, կգրի, որ այն 100 միավոր գումարը, որ ուներ ամատունին, այժմ պատկանում է ռեստորանին։ Ինչպես ամատունին եւ ռեստորանը, այնպես էլ տարբեր բանկեր կարող են հաճախորդ հանդիսանալ որևէ երրորդ բանկի համար եւ նույն սկզբունքով փողի փոխանցումը տեղի ունենում մի բանկից ուրիշ բանկ առանց ֆիզիկական տեղաշարժի, պարզապես այս երրորդ բանկը իր մատյանում նույնպես փոխում է սեփականը տիրոջ անունը այդ փողի, և այս բանկն էլ իր հաճախորդին է տրամադրում այդ գումարը։ Սակայն միջազգային փոխանցումները ավելի բարդ են։ Եթե մեր տեղական համակարգում նույն կենտրոնական բանկը ստեղծել է դրամական փոխանցումների սեփական համակարգ և որոշ շատ ավելի էժան է աշխատում, միջազգային փոխանցումները փոքրինչ ավելի թանկ են, տեղի են ունենում Swift-ի միջոցով և հաղթահարում են այն դժվարությունը, որ կարող է նույն մեր ամատունին ցանկանափող փոխանցել իր գործընկերոջը, որը գտնվում է այնպիսի երրորդ երկրում, որտեղ ոչ մի հայկական բանկ հաշիվ չունի։ Երբ բանկում հաշիվ եք բացում, բանկը տրամադրում է իր Swift կոդը։ Բանկը նաև տրամադրում է իր միջանկյալ բանկի Swift կոդը, և այդ միջանկյալ բանկերը հենց այն երկրներում գտնվող բանկերն են,
որտեղ ձեր բանկը կամ ձեր բանկի թղթակից բանկը ունի հաշիվ եւ կարողանում է փողը հասցնել գործընկերոջը պարզապես հաղորդագրությունների այդ համակարգով առանց իրական ֆիզիկական փողի տեղաշարժի։ Իհարկե, եթե փող ուզում եք փոխանցել ձեր գործընկերոջը, պետք է նրանց հարցնեք նաև իր բանկի Swift կոդը, որպեսզի ճիշտ հասցեատիրոջը նշեք եւ փողը հասնի ճիշտ հասցեատիրոջը։ Swift-ին անդամակցում են ավելի քան 11,000 բանկեր։ Երբ բանկը անջատվում է Swift-ից, ապա հնարավոր չի լինում իրականացնել այս միջազգային փոխանցումները, պարզապես դուք չեք կարողանում Swift-ի միջոցով ուղարկել ձեր հաղորդագրությունը եւ համապատասխանաբար փողը փոխանցել ձեր գործընկերոջը, կանգ է առնում ընդհանրապես միջազգային առևտուրը եւ ցանկացած միջազգային գործարք։ Բոլոր մարդիկ այս կամ այն կերպ մասնակցում են տնտեսական կյանքին։ Անկամ եթե չեն աշխատում շինարարությունում, գեղեցկության սրահում, սննդամթերքի արտադրությունում, չունեն սեփական ընկերությունը։ Բոլորը տնտեսական շղթայում են եւ իրավունք ունեն տեղեկացված լինելու։ Պարտադիր չէ լինել տնտեսագետ հասկանալու համար ոլորտի խնդիրները։ Բավական է նայել էկոնոմիկսը, սկզբից մինչև վերջ։ Տնտեսագիտական բարդ թեմաները մենք պարզեցրել ենք ձեզ համար։ Հետևեք ամեն շաբաթ։Առևտրային բանկերը բնակչության նման վարկ են վերցնում։ Կանխիկի պակասը լրացնելու համար նրանք դիմում են օրինակ մեր կենտրոնական բանկին որպես վարկատուի։ Կենտրոնական բանկի տված վարկը ևս տոկոսադրույք ունի, որը կոչվում է վերաֆինանսավորման տոկոսադրույք։ Երբ դրամն արժեզրկվում է եւ գնաճ է սկսվում, կենտրոնական բանկը բարձրացնում է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, որպեսզի ընդհանուր տոկոսադրույքները աճեն եւ զսպեն բնակչության եւ բիզնեսի վարկավորումը։ Արդյունքում նվազում են պահանջարկն ու սպառումը եւ գներն իջնում են։ Այժմ կենտրոնական բանկը փորձում է մեղմել ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով սկսված գնաճը։ Կենտրոնական բանկի խորհրդի անդամ Հասմիկ Ղահրամանյանի հետ այսօր զրուցում եմ ռիսկերի կառավարման մասին։ Ողջույն, Հասմիկ։ Ողջույն, Նադիմ։ Կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրացրեց, ինչպես արդեն գիտենք։ Սա որչափ կօգնի մեզ զսպել գնաճը, տարեկան գնաճը։ Տարեկան գնաճի զսպման համար միանշանակ կօգնի։ Պարզապես պետք է մենք պատկերացում ունենանք, թե այլ ինչ անորոշությունների ենք բախվելու։ Անորոշությունները ներկայումս առավել քան երբևէ շատ են։ Եվ ամեն հաջորդ օր մենք բախվում ենք նոր մարտահրավերի եւ նոր անորոշության։ Շատ բարդ էր մեզ համար որոշել, թե քաղաքականության տոկոսադրույքը ինչ չափով է պետք փոխել։ 8% էր նախկինում, սահմանեցինք 9.25%, եւ դա շատ ավելի շատ փորձագիտական գնահատականների արդյունքում, քան կոնկրետ քանակական ցուցանիշներն էին հուշում մեզ։ Վերջին օրերին ես նկատեցի, որ դրամը կայունացավ։ Դա կարծես թե կենտրոնական բանկի միջամտության հետ կապ չուներ։ Դեռևս սա ինչ է, ինքնակարգավորում է։ Իրավացի է, կենտրոնական բանկը չմիջամտեց։ Իրականում անորոշություններն էին պատճառը, եթե նկատել եք ոչ միայն փոխարժեքներ տատանվում, դրամների արժեզրկվել, այլ նաև արքի վաճառքի գներն էին բավականին մեծ միջակայքով։ Մարժան դրասում։ Այո, մարժան բավականին մեծ էր եւ դա անորոշության արտահայտումն էր։ Հիմա դա մի փոքր նվազել է, կախված ներհոսքից եւ արտահոսքից, որը չնայած մեզ համար շատ կառավարելի էր եւ էական տատանումներ չառաջացրեց, գնային ճշգրտումների միջոցով հանդարտվեց վիճակը։ Միշտ բոլոր տնտեսություններում գրեթե փոխարժեքի մի փոքր փոփոխությանը հաջորդում է գերարձագանք։ Դա մի փոքր գերարձագանք էր, որը կարգավորվեց։ Շուկայի սպասումներն էին ավելի շատ։ Շատ լավ, շարունակելով գնաճի թեման, մենք հիմա փորձում ենք զսպել գնաճը, բայց գները զգալիորեն աճում են, կարծես թե միջազգային ապրանքահումքային շուկաներում։ Սրա հետ ինչ անենք։ Այն, որ մենք 1.25%-ային կետով բարձրացրեցինք տոկոսադրույքը, հենց միտված է ընդհանուր առմամբ այդ կանխատեսումների արդյունքում ձևավորված է կանխատեսված գնաճի զսպմանը, որը ներառում է հենց արտաքին աշխարհում ձևավորված բարձր գնաճի ազդեցությունների մեղմանը, նույն քայլով տոկոսադրույք բարձրացնելով
համախառն պահանջարկի վրա որոշ չափով ազդելով։ Այսինքն, եթե չկա, եթե փորձենք ավելի պարզ բացատրել, եթե մարդիկ չունեն փող, ուրեմն ավելի քիչ կսպառեն, հետևաբար ավելի քիչ կներմուծեն, հետևաբար ավելի քիչ կազդի իրենց վրա թանկ ապրանքը, հա՞։ Կախված թե ինչ ապրանք է, արդյոք պահանջարկը առազգական է գնի նկատմամբ, թե ոչ, առաջին անհրաժեշտության ապրանքները բնականաբար անկախ գնից կսպառվեն։ Այո, կախված թե ինչ ապրանք է։ Երբ վերաֆինանսավորման տոկոսադրույքը բարձրանում է, մենք արդեն հասկացանք, որ մարդիկ ու բիզնեսը վարկեր չեն վերցնում, այդպես ենք փորձում կարգավորել հիմնականում, իսկ բանկերը չեն տուժի։ Ասել, որ վարկ չեն վերցնի, թույլ տվեք լիովին չհամաձայնվել, ոմանք վարկեր կվերցնեն ավելի բարձր տոկոսադրույքներով, ոմանք ավելի քիչ ծավալով եւ այլն, ծավալների վրա գուցե ազդի, բայց տնտեսությունում վարկավորման գործընթացը կշարունակվի։ Բանկերը էլի գների ճշգրտման միջոցով կապահովեն իրենց որոշակի շահույթը, ներգրաված միջոցների գները փոփոխելով, նաև տրամադրվող միջոցների գները փոփոխելով։ Ավելի շատ բանկերն են այդ ռիսկերը գնահատում եւ փորձում չտրամադրել վարկավորում, որովհետեւ վարկավորում վարկ ցանկացողները շատ ավելի լավ են այդ ցանկությունները զսպելը, մի քիչ ավելի բարդ է վարկառուի կողմից, բանկերը ռիսկերը գնահատում են եւ ըստ այդմ որոշում կայացնում։ Շատ լավ, ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով մեր երկրում փաստորեն ռուբլու մեծ ներհոսք եղավ եւ դոլարի արտահոսք։ Այս իրավիճակում տարածվեցին լուրեր, որ բանկերը սահմանափակել են նաեւ դոլարով ու ռուբլով կանխիկ գործառնությունները, եւ ուզում եմ հասկանալ, այս քայլով ինչ խնդիր կարող են լուծել բանկերը։ Մեր ֆինանսական համակարգի համար այդ ներհոսքը եւ որոշ չափով արտահոսքը կառավարելի էր։ Դուք ականատեսն եք որոշակի կայունացման արժութային շուկայում։ Բանկերը, այո, որոշ բանկեր սահմանափակումներ մցրեցին, բայց կարծես թե հիմա վիճակը կարգավորված է եւ ամեն ինչ կարգավորում են գնով, կախված նրանից, թե ինչի նկատմամբ է պահանջարկը շատ, որը բանկերի կողմից որ ցանկալի է եւ այլն, իրենք գնով կարգավորում են, եւ դա շատ առողջ շուկայական մեխանիզմ է։ Մարդկանց հիմա ամենաշատը ինչն է հուզում, տեսեք, դրամային եւ դոլարային ավանդները։ Մարդիկ գումար ունեն դրած, որոշ մարդիկ դրամով, որոշ մարդիկ դոլարով, եւ ինչպես ժողովրդական խոսքն է ասում, աչքը տեսածից է վախենում, եւ մարդիկ շատ անհանգիստ են, գուցե կսառեցնեն մի օր իրենց ավանդները։ Այսպիսի մտավախություն կարող ենք մենք ունենալ։ Ես չունեմ նման մտահոգություն։ Դա արդեն հանգստացնում է մեզ։ Մարդիկ շատ անհանգստանում են, որ միգուցե Ռուսաստանի դեմ ֆինանսական պատժամիջոցները նաև տարածվեն մեր բանկերի վրա։ Այսպիսի մտահոգությունը տեղ ունի այսօր, թե չէ։ Այս պահին որևէ հիմք չկա նման մտահոգության։ Գիտեք, մեկ բանկ է, որի վրա տարածվել է, և մենք մեր համակարգը ենթադրում եմ ամեն ինչ անելու է, որպեսզի զերծ մնա նման հավանական զարգացումից։ Կենտրոնական բանկը արդեն կանխատեսել է, որ այս տարի 20%-ով կնվազեն Հայաստան եկող տրանսֆերտները, և գաղտնիք չէ, որ դրանց առյուծի բաժինը գալիս էր Ռուսաստանից։ Սա ինչպես կանդրադառնա մարդկանց կյանքի վրա, մեր տնտեսության վրա։ Տրանսֆերտներից կախվածությունը մեր տնտեսությունում առկա է, համաձայն եմ, բայց դա էապես նվազել է նախորդ տարիների համեմատությամբ։ Եղել են տարիներ, երբ որ համախառն ներքին արդյունքի ընդհանուր եկամտի 20-25%-ը կազմել են տրանսֆերտները, ներկայումս միանիշ թիվ է դա համախառն ներքին արդյունքում։ Անշուշտ դա կազդի մեր բնակության գնողունակության վրա, սոցիալական որոշակի խնդիրներ կառաջացնի, բայց դա կենտրոնական բանկի դաշտում է այնքանով, որքանով որ կենտրոնական բանկը եղած միջոցների գնողունակությունը կարող է կայուն պահել։ Լրացուցիչ սոցիալական քաղաքականություն հնարավոր չէ իրականացնել։ Ինչ կարող ենք անել, ինչ կլինի մեր տնտեսության հետ, եթե այսպես երկար շարունակվի։ Նույնիսկ այս պարագայում, այս փուլում
արդեն իսկ ազդի տնտեսական ակտիվության վրա եւ տնտեսական աճիցության իշի վրա։ Կենտրոնական բանկը 22 թվականի տնտեսական աճիցության իշը նվազեցրել է ԵԱՊ-ից։ Դա խնդիր է եւ կախված արկա անորոշությունների հանգուցալուծումից կունենա երկարաժամկետ կամ կարճաժամկետ ազդեցություններ։ Այն ինչ անում է կենտրոնական բանկը, առավելապես արժույթի գնող ունակության ապահովումն է եւ ազգային արժույթի նկատի ունեմ եւ նաեւ ֆինանսական համակարգում կայունության ապահովումը։ Իսկ արտահանողների եւ ներմուծողների հետ առնչվող խնդիրները, եթե վարկավորման միջոցով են իրենք իրենց գործունեությունը ծավալում, կարծում եմ բանկերը առավելագույնս կկարողանան գնահատել ռիսկերը եւ հնարավորին չափ մեղմել դրանց ազդեցությունը ֆինանսական կայունության հավանական խնդիրների վրա։ Կենտրոնական բանկը ներկայացրել է նաեւ, որ արդյունաբերության եւ շինարարության ոլորտները մեծ անկում կունենան։ Եվ ես ուզում եմ հարցնել, ավելի վատ կլինի, քան կորոնավիրուսի ժամանակ էր։ Կորոնավիրուսի ժամանակ մենք տնտեսական անկում ենք ունեցել 2020 թվականին, այս պահին մենք դեռևս 22 թվականի համար տնտեսական աճ ենք կանխատեսում։ Այսինքն, այն, որ մենք 20 թվականին ունեցանք, 20 թվականի արդյունք, որպես ունեցանք, կարծես թե 7-8% տնտեսական անկում, հիմա նույնիսկ աճ կանխատեսում ենք։ Փոքր բաժին, այս պահին աճ ենք կանխատեսում, այս պահի դրությամբ առկա տեղեկատվության հիման վրա։ Կախված դրանից, թե Ռուսաստանը որքան բյուջետային ծախսեր կիրականացնի, դա նույնպես կարող է ազդել Ռուսաստանի տնտեսական աճիցության իշի վրա, իսկ մեր տնտեսությունում զարգացումները որոշ չափով իրենց մեջ գրում են Ռուսաստանի տնտեսական աճի զարգացումների ազդեցությունը։ Ռուսաստանը կարող է ավելացնել բյուջետային ծախսերը, այնտեղ տնտեսական անկումը մեղմել, երբ որ տնտեսական անկումը մեղմվում է կամ տնտեսական ակտիվություն է արձանագրվում, Հայաստանից արտահանման պահանջարկը ավելանում է, մեզ համար արտաքին պահանջարկն ավելանում է, եթե չլինեն այդ ֆինանսական միջոցների սահմանափակումներ եւ այլն, հա, եւ կախված նրանից, թե ինչպեսին կլինի իրանց հարկաբիջի ֆիսկալ քաղաքականությունը, դրանից էլ է կախված, թե մեր տնտեսությունը ինչպեսի ակտիվություն կցուցաբերի։ Հասմիկ, իսկ ինչ կլինի այն ընկերությունների հետ, որոնք դոլարով կամ եվրոյով վարկ ունեն։ Կախված է, թե այդ դոլարով եւ եվրոյով վարկեր ունեցող ձեռնարկությունները ինչպեսի գործունեություն են ցավալում։ Նրանք ներմուծող են, արտահանող են, նրանց եկամուտներն արտարժույթով են, թե դրամով են։ Առհասարակ շատ ավելի ռիսկեր մեղմացնող հանգամանք է, երբ որ արտարժույթով վարկ վերցնում են արտարժույթով եկամուտ ունեցողները։ Իհարկե, այս պարագայում հնարավոր է արտահանողները խնդիրներ ունենան, պայմանագրեր են խզվում կամ ժամանակավորապես դադարեցվում են, էլի պետք է սպասել, որևէ լուծում այս իրավիճակում որպես կենտրոնական բանկի ներկայացուցիչ չեմ կարող տալ։ Շնորհակալություն։ Փորձագետներն ասում են, որ ռուս-ուկրաինական պատերազմի պատճառով առաջացած անորոշությունը շատ մեծ է։ Այդ է պատճառը, որ նրանք հիմնականում խուսափում են մեկնաբանություններից, բայց խորհուրդներ տալիս են խուճապի չմատնվել եւ չբարթացնել, առանց այդ էլ ոչ հեշտ վիճակը։ Իդեպ, կենտրոնական բանկի նախագահը այս օրերին մեր հասարակության վարքագիծը բնորոշել է իբրև գերազանց եւ իրազեկ։ Կհանդիպենք։